Գորիս կապան ավտոճանապարհն է 44-օրյա պատերազմի ավարտից հետո հասարակության եւ լրատվամիջոցների շրջանում ամենաշատ քննարկվող շատ դեպքերում նաեւ շահարկվող հարցերից մեկը դարձավ ռազմավարական առումով կարևոր այս ճանապարհի անվտանգությունը, որի մի մասը հետ պատերազմյան իրողություններով պայմանավորված պետք է անցներ Ադրբեջանի տարածքով։ Ակնհայտ էր, որ պետք էր լուծում գտնել խնդրին, եւ այն գտնվեց։ Ավտոճանապարհի անվտանգությունն ապահովվելու էր 3 հարթությամբ։ Բուն ճանապարհի ծառայությունն էին իրականացնելու ռուս խաղաղապահները, մեր քաղաքացիների անվտանգությունը ու երթևեկության անխափանություն ապահովելու նպատակով, որոտանի ուղղությամբ տեղակայվելու էր ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի վերահսկիչ կետը, իսկ թիկունքում սահմանամերձ բնագծերում տեղակայվելու էին հայկական բանակի ստորաբաժանումները։ Ու եթե ավտոճանապարհի անվտանգային այս լուծումները որոշակի շրջանակներում ի սկզբանե թերահավատորեն էին ընկալվում, ապա այսօր արդեն պատկերը բոլորովին այլ է։ Ծանոթեք ճանապարհ անցնելու կարգին։ Մոտակա 4 կիլոմետր հատվածում կանգառ չեք կատարում։ Եթե խնդիր խափանում կլինի մեքենայի հետ, լուսարձակները կմիացնեք, հեռախոսահամար ասեմ ունեցեք, կզանգահարեք այդ հեռախոսահամարը։ Ունեք։ Բարի ճանապարհ։ Եվ այսպես, այստեղից մի քանի կիլոմետր ձգվող ճանապարհահատվածով քաղաքացիների շարժը կազմակերպվում է սահմանապահ զորքերի հսկողությամբ, անվտանգային կարևոր ցուցումներով ու ստուգումներով։ Արդյունքն առավել քան խոսուն է։ Մինչև օրս ավտոմայրուղու այս հատվածում որևէ միջադեպ չի գրանցվել։ Գորիս Մեղրի մայրուղու վրա տեղակայված վերահսկիչ կետում ծառայություն են իրականացնում ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի սահմանային վերահսկության ջոկատի զինծառայողները։ Ստուգվում է երթևեկող անձանց տրանսպորտային միջոցների փաստաթղթերը, իրականացվում է իր նույնականացում, նաև համատեղ ՌԴ զինծառայողների հետ իրականացվում է բարեկություն, ապահովելով մեր քաղաքացիների և երթևեկող անձանց անվտանգությունը։ Ճանապարհը շարունակվում է։ Քաղաքացիների շարժն ու անվտանգությունն ապահովող ռուս սահմանապահների հենակետերի մասին էլ պարբերաբար հանդիպող ու ծածանվող Ռուսաստանի Դաշնության դրոշներն են հիշեցնում։ Պատերազմի ավարտից հետո սահմանային բնագծերի ճշգրտման արդյունքում անվտանգության հարցերը ամենաշատը հետաքրքրում էին սահմանամերձ գյուղերի բնակիչներին։ 44-օրյա ռազմական գործողությունների ընթացքում հակառակորդի ինտենսիվ հրետակոծությունից տուժած Դավիթ Բեկ համայնքն էլ բացառություն չէ։ Պատերազմի սարսափն այլևս անցյալում է։ Հիմա մեզ ամրանալ է պետք Դավիթ Բեկցիների համոզմունքն է։ Մինչև վերջի շունչը չենք գնալու այստեղից, մենք ամուր կարճած ենք մեր հողից։ Այս գիտակ գծերով որ կա, այդ մեր խրամատներն են, մեր դիրքերն, այն վրանները։ Համլետ ու Անահիտը 45 տարի է, ինչ ապրում են հայրենի գյուղում։ Դավիթ Բեկցի ամուսինների տան պատշգամբից նկատելի են բարձունքում տեղակայված հայկական զինվաճուժերի նոր հենակետերը, որոնց առկայության շնորհիվ նաև բոլորն այստեղ ամուր կարճած են իրենց հողին մեկ կարևոր ցանկությամբ։ Այս պահին մեզ ամենակարևը միաբան պետք է լինենք։ Ոչ մեկը գյուղից բացակա չի, տեղում են, պոստերում են, ծառայության մեջ։ Պաշտպանում ենք հայրենիքի սահմանները։ Դավիթ Բեկ համայնքը միակը չէ, որի անվտանգությունը հետ պատերազմյան իրողություններում ապահովում են սահմանապահ զորքերն ու հայկական զինվաճուժերը կառուցվող նոր բնագծերում ու հենակետերում։ Ահել թե ջահել հայրենի հողի նվիրվածությունն այս գյուղում օրինաչափություն է բոլորի համար։ Շաբաթներ առաջ պատերազմում զինծառայող հորը կորցրած որդին հայրենիքի ու հայրենի հողի մասին կրկին խոսում է նույնպիսի սիրով, հորքիս հատ թողածը ապագայում շարունակելու հաստատակամությամբ։ Զինորայելում դառնալու, ծառայելու ելը մտածում ծառայությունս ավարտիմ կամ պայմանագրային մտնում նորից նույն ձևի։ Լուսաբացին շարունակում ենք ճանապարհը դեպի Մեղրի։ Զորամաս ենք հասնում Արաբոցյան տողանի պահին։ Շարային ստուգատես է, հրամկազմը օրվա պատրաստության պլանով նախատեսված խնդիրներն է առաջադրում անձնակազմին։ Մեղրի զորամասում ծառայությունը շարունակվում է բնականոն հունով, անձնակազմը զբաղված է առօրյա ուսումնամարտական խնդիրների կատարմամբ և իհարկե սահմանված կարգով ու հերթափոխով հարավային առաջնագծի իրենց վստահված հատվածի պահպանությամբ։ Մինչ զինանձնակազմը պատրաստվում է օրվա կարգացուցակով նախատեսված խնդիրների կատարմանը, վերադառնում ենք Երևան, անցնելով նույն երթուղով։ Ճանապարհին ամեն ինչ հանգիստ է, մեքենաները շատ չեն, բայց երթևեկությունն անվտանգ է։ Եվս մեկ անգամ կանգ ենք առնում Գորիս կապան ավտոմայրուղու վրա տեղակայված հայ սահմանապահների վերահսկիչ կետում, որտեղ մեզ նորից վստահեցնում են, ինչպես իրենց ծառայության ողջ ժամանակահատվածը, նախորդ օրը ևս անցել է առանց միջադեպերի։ Հովհաննես Պարաշյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ,